Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Եկել եք այստեղ, պարոն Դերզյան, որ այսպես ասած զորավիկ լինեք Վազգեն Սաղաթելյանին եւ ձեր ընկերներին, հա, Նարեկ Սամսոնյանին եւ մյուս քաղբանդարկալներին։ Իհարկե, մենք հասկանում ենք մի շատ կարևոր հանգամանք, որ այս իշխանության դեմ պայքարելու ընթացքում մենք գործ ունենք մի, այսպես ասենք, համակարգի հետ, որը չունի կարմիր գիծ, մենք գործ ունենք մի համակարգի հետ, որը որ փաստացի կարող է գնալ ցանկացած անօրինական քայլի, որպեսզի պահպանի իր իշխանությունը։ Իրականում իրենց ունեն շատ հետաքրքիր միտում, հա, այս իշխանությունը։ Իրենք խոսում են մի բանից, բայց անում են լրիվ այլ բան։ Օրինակ, իրենք 18 թվականին ու մինչև այսօր խոսում են ժողովրդավարությունից, անգամ ժողովրդավարության, հա, դպրոց էին բացել, որպես այդպեսին իբրև քաղաքական դպրոց, չնայած չգիտեմ ինչ են այնտեղ դասավանդելու, երևի ինչպես ճիշտ ձևով հանձնել հողերը, ինչպես ճիշտ շխապել ժողովրդին, նման երևի մի դասախոսություն են կարդալու, եւ ժողովրդավարության, հա, դպրոցի շրջանակներում եւ իրենց քաղաքականության շրջանակներում իրենք իրականացնում են լրիվ հակառակ process։ Այսինքն, մենք փաստացի գործ ունենք մի իշխանության հետ, որին քննադատելու համար, որի դեմ պայքարելու համար, հա, մարդիկ կանոնավորվում են, մարդիկ ձերբակալվում են։ Ձեզ կարող եմ մի քանի օրինակ բերել, հենց օրինակ այս իշխանության ներկայացուցիչների հարազատներից, հենց այս իշխանության ներկայացուցիչներից, ովքեր որ իրենց շատ լպիշ ձևով են պայել, լկտի ձևով են պայել, մեկը հայհոյել է, մեկը խփել է, մեկը կասկածել է կրակելու մեջ եւ այլն եւ այլն, բայց իրենք ազատության մեջ են։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ որպես այդպեսին, հա, որովից է հանցագործություն չեն գործել, նրանք, ովքեր որ քննադատում են այս իշխանությանը, իրենք այսօր կամ փակի տակ են, կամ ինչպես տեսնում ենք, դատական գործընթացներ են գնում։ Նույն օրինակ Նարեկ Սամսոնյանի ապահով մենք տեսանք, թե ինչպես նրան կանոնավորեցին 2 ամսով, նույն Վազգեն Սաղաթելյանի մասով մենք տեսնում ենք, հա, որ իշխանությունները ամեն կերպ փորձում են ճնշում գործադրել, չնայած վստահություն ունեմ, որ այն անձին, ում վրա իրենք փորձում են ճնշում գործադրել, իրենք շատ լավ գիտակցում են, ում դեմ են պայքարում եւ բնականաբար վախեր չունեն։ Նույնիսկ ձեր ինչպես Նարեկ Մալյանի դեպքում, Մամիկոն Ասլանյանի դեպքում, Արմեն Աշոտյանի դեպքում, հա, ող շամակարգը այսպես համակուժերով, հա, փորձում է ուրեմն կանոնավոր եւ որպես այդպեսին կանոնավորեց, բայց իշխանությունները մի շատ պարզ հանգամանք կա, որը չեն գիտակցում, ու դա կոչվում է բումերանգի էֆեկտ այս դեպքում, որովհետեւ իրենք փորձում են հերվածնել, հա, քաղաքական հասարակական գործիչներին տարբեր, հա, անձանց իրենց քննադատելու, հա, դաշտից, բայց բումերանգի էֆեկտով իրենց կոմ է գալիս, որովհետեւ ինչքան իրենք հերվածում են մարդկանց, այդ հերվածնել ասածը մենք հասկանում ենք կանքի տեսքով, դատական գործընթացների տեսքով, ընդհակառակ այդ մարդիկ դառնում են ավելի լսելի, այդ մարդկանց սկսում են ավելի շատ հետևել, այդ մարդկանց սկսում են ավելի շատ սատարել, ավելի շատ աջակցել, եւ մենք տեսնում ենք, որ իշխանական համակարգը որպես այդպեսին ճակ է տալիս։ Ճակ է տալիս այն առումով, որ իրենք արդեն գնում են այնպիսի ռադիկալ գործողությունների, որոնց այլ ժամանակահատվածում միգուցե չգնային, շատ լավ գիտակցելով, որ որպես այդպեսին դա հակառակ էֆեկտն է տալու, բայց իրենք հիմա այլ երկ չունեն, որովհետեւ մենք տեսնում ենք ինչ է կատարվում, իրենք շարունակում են Հայաստանի Հանրապետության, հա, սուվերեն տարածքի հանձնումը, իրենք շարունակում են Հայաստանի պետականության ոչնչացումը, ինքնիշխանության մեր, որպես այդպեսին ոչնչացումն ու որպես, հա, ամորֆ ինչ-որ մարմին սարքել է մեր պետությունը, և ժողովուրդը նաև ընդվզում է։ Ես ճիշտ ասած այն դրամատրությունները, որոնք որ շոշափում եմ, թե կապված Նարեկ Սամսոնյանի հետ ինչ տեղի ունեցավ, թե Վազգեն Սաղաթելյանի եւ թե այլ անձանց հետ, մենք տեսնում ենք, որ մարդիկ իրականում դժգոհ են այս գործողություններից, որոնք իշխանությունը իրականացնում է, եւ դա վկայում է այն մասին, որ Հայաստանի Հանրապետությունում ժողովուրդը ոտքի է կանգնում, եւ այո, մենք կարող ենք արդեն մեզ ցույց տալ ասել, որ հավաքական ժողովուրդը դեմ է այս իշխանությանը, հավաքական ժողովուրդը պատրաստ է պայքարել այս իշխանության դեմ, եւ հավաքական ժողովուրդը աջակցելու է ցանկացած անձի, ով դուրս գա այս իշխանության դեմ պայքարի։ Դա պարզ իրողություն է, որը կարծում եմ յուրաքանչյուրը գիտակցում է, եւ նաեւ պարզ իրողություն է այն, որ այս իշխանությունները ամեն կերպ գնալու են, ինչպես իր հաղորդման ընթացքում էր ասում Նարեկ Սամսոնյանն ու Վազգեն Սաղաթելյանը, սրելու այս պրոցեսը, իսկ այո, իսկ սրացի վրից կոպիտ ասած կրկնակի պետք է սրել, և այս դեպքում պետք է հասկանալ, որ մենք օրինակ պայքարից հետ քայլ չենք անելու։ Իրանք ինչքան փորձեն իրենց անօրինական գործողությունները կյանքի կոչել իշխանությունները, մենք շարունակելու ենք կրկնակի տեմպով պայքարել իրենց դեմ, և բնականաբար ինչ որ պայից այդ համակարգը սկսած է ոստիկաններից, ուժային կառույցներից, դատախազից, դատավորից, մնացած ճակատալու, ու իրենք էլ պետք է մի պարզ իրողություն գիտակցեն, որ որևից է կերպ, որևից է պաշտոնյա, անկախ իր տրամաչափից, այն կանի այսպես բարձր ինչ-որ լևլի, թե ամնացած է պաշտոնյա, ցանկացած անօրինական քայլ ինչ-որ պայից պատժվելու է, այսինքն այնպես չի լինելու, որ իշխանապողություն լինի ու պատժվեն միայն նրանք, ովքեր որ, հա, գլխավոր դերերում են, նրանք, ովքեր որ կառավարելի խամաճիկներ են, նրանք, ովքեր որ կուլիսներում են, բոլորը պատժվելու են,
Եվ այդ գիտակցումը պետք է իրանց մոտ լինի, որպեսզի ցանկացած հրաման ստանալուց իրանք երկար մտածեն, արդյոք տվյալ անօրինական հրամանը արժի կյանքի կոչել, արժի կատարել, թե ամեն դեպքում ինչ որ բայց իրանք տեսնում են, որ ուղղակի դրա համար պատասխան են տալու։ Գիտեք, այս դեպքում ես կարող եմ միջազգային կառույցներին, հա, դիմելու մի հատ շատ լավ տարբերակ կար, հաշվի առնելով այն հանգամանքը, որ միջազգային մի շարք կառույցներ փաստացի ուշադրություն են դարձնում միայն, հա, Ուկրաինայում տեղի ունեցող դեպքերին, մենք տեսնում ենք օրինակ, երբ Արցախում տեղի ունենում ցեղասպանություն, մի շարք կառույցներ ուղղակի լռում էին։ Բայց երբ որ օրինակ ինչ Ուկրաինայում կամ Ռուսաստանում ոչ է քան դիմադիր գործի հետ կապված ինչ որ բան է տեղի ունենում, տեղի ունում մեծ աղմուկ։ Ես երևի թե հա այս դեպքում երևի կհամարեմ ճիշտ ոչ թե անգլերենով իրենց դիմել, երևի այստեղ պետք է Ուկրաինայի դրոշը լիներ, որ իրենք այդպես միայն լսեն, որովհետև իրենց համար այս պայծառության միայն Ուկրաինայի դրոշն է, որ ինչ որ արժեք է ներկայացնում, որպես այդպեսին ոչ անգլերենը, ոչ ուկրաինը, այսինքն այդ դրոշը բացակայում է, ճիշտ ասած, մեր թիկունքում այլ երկրի դրոշ չկա բացի Հայաստանից ու Արցախից։ Դրա համար մի այդ առումով ես կարծում եմ, որ իրենց համար մենք այդքան էլ լսելի չենք լինի։